Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 113, կրկնողության շարունակություն։ Վարժություն 709, դարձրու սանտիմետր, 5 դեցիմետրը հավասար է 5 անգամ 10, 50 սանտիմետր, 5 դեցիմետր 7 սանտիմետրը հավասար է 5 անգամ 10 գումարած 7, 57 սանտիմետր, 3 դեցիմետր 5 սանտիմետրը հավասար է 3 անգամ 10 գումարած 5։ Բ տարբերակը 7 մետր 4 դեցիմետր 3 սանտիմետրը հավասար է 7 անգամ 100 գումարած 4 անգամ 10 գումարած 3։ 2 մետր 8 դեցիմետրը հավասար է 2 անգամ 100 գումարած 8 անգամ 10։ 3 մետր 3 սանտիմետրը հավասար է 3 անգամ 100 գումարած 3։ Գ տարբերակը 1 մետր 7 դեցիմետր 2 սանտիմետրը հավասար է 1 անգամ 100 գումարած 7 անգամ 10 գումարած 2։ 6 մետր 7 դեցիմետրը հավասար է 6 անգամ 100 գումարած 7 անգամ 10։ 6 մետր 2 սանտիմետրը հավասար է 6 անգամ 100 գումարած 2։ Չենք մոռանում նշել սանտիմետրը։ Վարժություն 710, արտահայտիր սանտիմետրերով։ Ա տարբերակը 4 մետր 20 սանտիմետրը հավասար է 420 սանտիմետր, 4 մետր 34 սանտիմետրը հավասար է 434 սանտիմետր, 5 մետր 55 սանտիմետրը հավասար է 555 սանտիմետր։ Բ տարբերակը 7 մետր 49 սանտիմետրը հավասար է 749 սանտիմետր, 3 մետր 27 սանտիմետրը հավասար է 327 սանտիմետր, 1 մետր 44 սանտիմետրը հավասար է 144 սանտիմետր։ Վարժություն 711, դարձրու դեցիմետր և սանտիմետր։ 16 սանտիմետրը հավասար է 1 դեցիմետր 6 սանտիմետր, 35 սանտիմետրը հավասար է 3 դեցիմետր 5 սանտիմետր, 48 սանտիմետրը հավասար է 4 դեցիմետր 8 սանտիմետր, 71 սանտիմետրը հավասար է 7 դեցիմետր 1 սանտիմետր, 11 սանտիմետրը հավասար է 1 դեցիմետր 1 սանտիմետր, 66 սանտիմետրը հավասար է 6 դեցիմետր 6 սանտիմետր, 77 սանտիմետրը հավասար է 7 դեցիմետր 7 սանտիմետր, 33 սանտիմետրը հավասար է 3 դեցիմետր 3 սանտիմետր։ Վարժություն 712, արտահայտիր մետրով և սանտիմետրով։ 280 սանտիմետրը հավասար է 2 մետր 80 սանտիմետր։ Նայում ենք հարյուրակների դասին։ Քանի հարյուրակ, որ նշված է, այդքան մետր կա։ Իսկ դեցիմետրի դեպքում նայում ենք տասնյակների դասին։ Քանի տասնյակ նշված է, այնքան դեցիմետր կա։ Այսպիսով, Ա տարբերակում 280 սանտիմետրը հավասար է 2 մետր 80 սանտիմետր, 454 սանտիմետրը հավասար է 4 մետր 54 սանտիմետր, 505 սանտիմետրը հավասար է 5 մետր 5 սանտիմետր, 980 սանտիմետրը հավասար է 9 մետր 80 սանտիմետր, 826 սանտիմետրը հավասար է 8 մետր 26 սանտիմետր, 241 սանտիմետրը հավասար է 2 մետր 41 սանտիմետր։ Վարժություն 713, արտահայտիր ժամերով։ 2 օր, մենք գիտենք, 1 օրը 24 ժամ է։ 2 օրը գտնելու համար պետք է կատարենք 2 անգամ 24 գործողությունը։ 2 օր 3 ժամ, 2 անգամ 24 գումարած 3, բ տարբերակում 3 օր, 3 անգամ 24, 2 օր 3 ժամ, 2 անգամ 24 գումարած 3։ Վարժություն 714, արտահայտիր ռոպեներով։ Մենք գիտենք, 1 ժամը 60 րոպե է, նշանակում է,
Ժամը րոպեներով արտահայտելու համար պետք է դարձյալ կատարենք բազմապատկման գործողություն։ 2 ժամը հավասար է 2 անգամ 60։ 2 ժամ 30 րոպեն հավասար է 2 անգամ 60 գումարած 30։ 3 ժամը հավասար է 3 անգամ 60, 2 ժամ 25 րոպեն հավասար է 2 անգամ 60 գումարած 25։ Վարժություն 715, լրացրու բաց թողած թվերը։ 55 րոպեն հավասար է 10 անգամ 5 րոպե գումարած 5 րոպե։ 48 րոպեն հավասար է 8 անգամ 5 րոպե գումարած 8 րոպե։ 32 րոպեն հավասար է 6 անգամ 5 րոպե գումարած 2 րոպե։ 39 րոպեն հավասար է 6 անգամ 5 րոպե գումարած 9 րոպե։ Վարժություն 716։ Ինչ մետաղադրամներով կարելի է վճարել 240 դրամ գումարը։ Կարելի է վճարել 2 հատ 100, 2 հատ 20 դրամանոց մետաղադրամներով։ 250 դրամ գումարը կարելի է վճարել 2 հատ 100, 2 հատ 20 և 1 հատ 10 դրամանոց մետաղադրամներով։ Վարժություն 717։ Համեմատիր։ Համեմատելու համար նախ պետք է կատարենք գործողությունները։ Ա տարբերակում 23 րոպեին գումարած 37 րոպեն հավասար է 60 րոպե, իսկ մենք գիտենք, 1 ժամը հավասար է 60 րոպեի, հետևաբար կդնենք հավասարման նշան։ Երկրորդ օրինակում 28 րոպեին կգումարենք 45 րոպե, կստանանք 73 րոպե։ 73 րոպեն 60 րոպեից մեծ է, հետևաբար կդնենք փոքրի նշան, 1 ժամը փոքր է 28 րոպեին գումարած 45 րոպեից։ 94 րոպեից հանած 30 րոպե, կստանանք 64 րոպե։ 1 ժամը փոքր է 64 րոպեից։ Բ տարբերակում 36 րոպեին գումարած 30 րոպե ստանում ենք 66 րոպե։ 1 ժամը փոքր է 66 րոպեից։ 20 րոպեին գումարած 45 րոպե ստանում ենք 65 րոպե։ 1 ժամը փոքր է 65 րոպեից։ 80 րոպեից հանած 30 րոպե հավասար է 50 րոպե։ 1 ժամը մեծ է 50 րոպեից։ Վարժություն 718։ Համեմատիր։ Դարձյալ կատարելու ենք գործողությունները։ 54 սանտիմետրին գումարած 18 սանտիմետր հավասար է 72 սանտիմետր։ 78 սանտիմետրը մեծ է 72 սանտիմետրից։ 30 սանտիմետրից հանած 15 սանտիմետրը հավասար է 15 սանտիմետրի։ 14 սանտիմետրը փոքր է 15 սանտիմետրից։ 55 մմ-ից հանած 18 մմ-ը հավասար է 36 մմ-ի։ 16 մմ-ը փոքր է 36 մմ-ից։ 30 սանտիմետրին գումարած 9 սանտիմետրը հավասար է 39 սանտիմետր։ 4 դեցիմետրը մեծ է 39 սանտիմետրից։ 30 սանտիմետրին գումարած 40 սանտիմետրը հավասար է 70 սանտիմետրի։ 7 դեցիմետրը հավասար է 70 սանտիմետրի։ 22 մմ-ին գումարած 18 մմ-ը հավասար է 40 մմ-ի։ 4 սանտիմետրը հավասար է 40 մմ-ի։ Վարժություն 719։ Հաշվիր։ 6 դեցիմետր 5 սանտիմետրին գումարած 1 դեցիմետր 4 սանտիմետր։ Նախ կգումարենք դեցիմետրերը։ Կստանանք 7 դեցիմետր, ապա կգումարենք սանտիմետրերը, կստանանք 9 սանտիմետր։ Պատասխանը կլինի 7 դեցիմետր 9 սանտիմետր։ Երկրորդ օրինակում նախ դեցիմետրից կհանենք դեցիմետրը։ 7-ից հանած 3 կստանանք 4։ Ապա սանտիմետրից կհանենք սանտիմետրը, 4-ից հանած 2 կստանանք 2։ Պատասխանը կլինի 4 դեցիմետր 2 սանտիմետր։ Բ տարբերակը 3 դեցիմետր 2 սանտիմետրին գումարած 2 դեցիմետր 5 սանտիմետր։ Նախ կգումարենք դեցիմետրերը, կստանանք 5 դեցիմետր, ապա կգումարենք սանտիմետրերը և կստանանք 7 սանտիմետր։ Պատասխանը կլինի 5 դեցիմետր 7 սանտիմետր։
8 դեցիմետր 7 սանտիմետրի ցանած 2 դեցիմետր 7 սանտիմետր։ Նախ կհանենք դեցիմետրերը։ 8-ից կհանենք 2, կստանանք 6։ Ապա կհանենք սանտիմետրերը, 7-ից կհանենք 7, կստանանք 0։ Պատասխանը կլինի 6 դեցիմետր։ Վարժություն 720։ Պատասխանիր հարցերին օգտվելով պատկերված ժամացույցից։ Ժամը քանիսն է ցույց տալիս ժամացույցը։ Ժամացույցը ցույց է տալիս 8:15 րոպե։ Ժամը քանիսը կլինի 15 րոպե հետո։ Կլինի 8:30։ Ժամը քանիսը կլինի 1 ժամ հետո։ Կլինի 9:15։ Քանի րոպե հետո կլինի ժամը 9։ 45 րոպե հետո կլինի ժամը 9։ Քանի րոպե հետո կլինի ժամը 9:10 րոպե։ 55 րոպե հետո կլինի ժամը 9:10 րոպե։ Վարժություն 721։ Մրցույթում քանի կիլոգրամ ծանրություն է բարձրացրել յուրաքանչյուր մասնակից։ Ո՞վ է հաղթել։ Աշոտը բարձրացրել է 30 կիլոգրամ, Հայկը 50 կիլոգրամ, Արամը 40, Գագիկը 30, Արան դարձյալ 40։ Ո՞վ է հաղթել մրցույթում։ Հաղթել է Հայկը։ Վարժություն 722։ Պատասխանիր հարցերին օգտվելով օրացույցից։ Քանի կիրակի ունի մարտ ամիսը։ 2014 թվականին մարտ ամիսն ունի 5 կիրակի։ Ինչ օր է հունվարի 12-ը։ Հունվարի 12-ը կիրակի է։ Ինչ օր է տարեդարձիդ օրը։ Նայելու եք ձեր տարեդարձի ամիս ամսաթվին համապատասխան։ Ենթադրենք, ծնվել եք օգոստոսի 2-ին։ Նայելու եք օրացույցին։ Եթե օգոստոսի 2-ը շաբաթ է, նշանակում է ծնվել եք շաբաթ օրը։ Ձեր ծննդյան օրը շաբաթ օրն է։ Ինչու են կարմիր գույնով գրված մայիսի 28-ը եւ սեպտեմբերի 21-ը։ Որովհետև մայիսի 28-ը Հայաստանի առաջին հանրապետության անկախության օրն է, իսկ երկրորդը սեպտեմբերի 21-ը Հայաստանի երկրորդ հանրապետության անկախության օրն է։ Որն է ամենակարճ ամիսը եւ քանի օր ունի։ Ամենակարճ ամիսը փետրվարն է եւ ունի 28 օր։ Վարժություն 723։ Հաշվիր պատկերված հավասարակողմ բազմանկյուններից յուրաքանչյուրի պարագիծը։ Քանի որ բոլոր կողմերը իրար հավասար են, մեզ մնում է հաշվել կողմերի քանակը եւ կատարել բազմապատկման գործողություն։ Եռանկյան դեպքում կկատարենք 3 անգամ 2, քառակուսու դեպքում 4 անգամ 2, հնգանկյունի դեպքում 5 անգամ 2, վեցանկյունի դեպքում 6 անգամ 2, և 7-անկյունի դեպքում 7 անգամ 2 գործողությունները։ Վարժություն 724։ Լրացրու աղյուսակը։ Առաջին տողում գրելու ենք 3 անգամ 0, 3 անգամ 3, 3 անգամ 9, 3 անգամ 6, 3 անգամ 1, 3 անգամ 7, 3 անգամ 10 արտահայտությունների պատասխանները։ Երկրորդ տողում գրելու ենք 7 անգամ 0, 7 անգամ 3, 7 անգամ 9, 7 անգամ 6, 7 անգամ 1, 7 անգամ 7, 7 անգամ 10 արտահայտությունների պատասխանները։ Երրորդ տողում գրելու ենք 9 անգամ 0, 9 անգամ 3, 9 անգամ 9, 9 անգամ 6, 9 անգամ 1, 9 անգամ 7, 9 անգամ 10 արտահայտությունների պատասխանները։ Վարժություն 725։ Ո՞վ է վաստակել ամենաշատ միավորը։ Աշոտը, Արամն ու Արան մասնակցեցին շախմատի մրցույթին։ Աշոտը վաստակեց 36 միավոր։ Արամը Աշոտից 3 միավորով ավելի, այսինքն 36-ին գումարած 3։ Արամը վաստակել է 39 միավոր։ Արամ վաստակեց Աշոտից 2 միավորով պակաս, այսինքն 36-ից հանած 2, 34 միավոր։ Ամենաշատը վաստակել է Արամը։ Վարժություն 726։ Գտիր անհայտ բաղադրիչը։ Քանի որ Ա տարբերակում անհայտ է միշտ գումարելիներից մեկը, նշանակում է, գումարից հանելու ենք հայտնի գումարելին։
42-ին գումարած վանդակը հավասար է 78, վանդակը հավասար է 78-ից հանած 42, վանդակին գումարած 25-ը հավասար է 334, վանդակը հավասար է 334-ից հանած 25, 42-ին գումարած վանդակը հավասար է 921, վանդակը հավասար է 921-ից հանած 42, Բ տարբերակում անհայտ է հանելին, նշանակում է նվազելիից հանելու ենք տարբերությունը։ 102-ից հանած վանդակը հավասար է 71, վանդակը հավասար է 102-ից հանած 71։ 222-ից հանած վանդակը հավասար է 102, վանդակը հավասար է 222-ից հանած 102։ 405-ից հանած վանդակը հավասար է 8, վանդակը հավասար է 405-ից հանած 8։ Գ տարբերակում անհայտ է նվազելին, նշանակում է գումարելու ենք հանելին եւ տարբերությունը։ Վանդակից հանած 17-ը հավասար է 45, վանդակը հավասար է 17-ին գումարած 45։ Վանդակից հանած 44-ը հավասար է 205, վանդակը հավասար է 44-ին գումարած 205։ Վանդակից հանած 29-ը հավասար է 345, վանդակը հավասար է 29-ին գումարած 345։ Վարժություն 727. Վերականգնիր հավասարությունը։ Դարձյալ վանդակով կատարվող գործողությունները Ա տարբերակում անհայտ է արտադրիչներից մեկը, նշանակում է արտադրյալը պետք է բաժանենք հայտնի արտադրիչին։ 3 անգամ վանդակը հավասար է 24, վանդակը հավասար է 24-ը բաժանած 3-ի։ Վանդակ անգամ 4-ը հավասար է 32, վանդակը հավասար է 32-ը բաժանած 4-ի։ 6 անգամ վանդակը հավասար է 36-ի, վանդակը հավասար է 36-ը բաժանած 6-ի։ Բ տարբերակում անհայտ է բաժանելին, նշանակում է պետք է բազմապատկենք բաժանարարը եւ քանորդը։ Վանդակը բաժանած 8-ի հավասար է 7, վանդակը հավասար է 8 անգամ 7։ Վանդակը բաժանած 7-ի հավասար է 6, վանդակը հավասար է 6 անգամ 7։ Վանդակը բաժանած 8-ի հավասար է 5, վանդակը հավասար է 8 անգամ 5։ Գ տարբերակում անհայտ է բաժանարարը, նշանակում է պետք է բաժանելին բաժանենք քանորդին։ 42-ը բաժանած վանդակի հավասար է 7, վանդակը հավասար է 42-ը բաժանած 7-ի։ 40-ը բաժանած վանդակի հավասար է 8, վանդակը հավասար է 40-ը բաժանած 8-ի։ 24-ը բաժանած վանդակի հավասար է 6, վանդակը հավասար է 24-ը բաժանած 6-ի։ Վարժություն 728. Գտիր սխալները եւ ուղիր դրանք։ Սա ինքնուրույն կկատարեք, գործողությունները կատարելու եք եւ գտնելու եք սխալը։ Վարժություն 729. Վերականգնիր հավասարությունը։ 28-ին գումարած 20 հավասար է 48, 88-ից հանած 20 հավասար է 68, 77-ին գումարած 10-ը հավասար է 87, 55-ից հանած 19-ը հավասար է 36, 14-ին գումարած 14-ը հավասար է 28, 75-ին գումարած 25-ը հավասար է 95, 47-ին գումարած 13-ը հավասար է 60, 76-ից հանած 15-ը հավասար է 61, 75 գումարած 20 հավասար է 90։ Վարժություն 730. Վերականգնիր հավասարությունը։ 2 անգամ 3 անգամ 6-ը հավասար է 36, 30-ը բաժանած 3-ի հանած 8 հավասար է 2, 4 անգամ 5 բաժանած 2-ի հավասար է 10։ Վարժություն 731. Լրացրու աղյուսակը։ Գումարելի, գումարելի, գումար։ Առաջին սյունակում պետք է պարզապես կատարենք 321-ին գումարած 329-ը գործողությունը։ Երկրորդ սյունակում անհայտ է գումարելիներից մեկը, նշանակում է պետք է գումարից հանենք հայտնի գումարելին։
400-ից հանած 55։ Երրորդ ցյունակում նույնպես պետք է գտնենք անհայտ գումարելին, հետևաբար կատարելու ենք 371-ից հանած 200 գործողությունը։ Բ տարբերակում՝ նվազելի, հանելի տարբերություն։ Առաջին ցյունակում կատարելու ենք հանման գործողություն, 308-ից հանելու ենք 95։ Երկրորդ ցյունակում անհայտ է հանելին, նշանակում է նվազելիից հանելու ենք տարբերությունը, 495-ից հանելու ենք 215։ Երրորդ ցյունակում անհայտ է նվազելին, նշանակում է գումարելու ենք հանելին և տարբերությունը, 475-ին գումարած 405։ Վարժություն 732, լրացրու դատարկ վանդակները։ Քանի որ երկու օրինակներում էլ մեզ մոտ հայտնի են միայն 3 վանդակներից 2-ը, այսինքն վերևինն ու ներքևին 1-ը, նշանակում է, մեզ հայտնի է գումարը և գումարելիներից 1-ը։ Մենք անհայտ գումարելին գտնելու համար կատարելու ենք հանման գործողություն, գումարից հանելու ենք հայտնի գումարելին։ 500-ից հանած 250 հավասար է 250։ Աջ կողմի դատարկ վանդակում գրում ենք 250։ 250-ից հանած 150 հավասար է 100։ Երկրորդ տողի, երրորդ տողի մեջտեղի դատարկ վանդակում գրելու ենք 100։ 250-ից հանած 100 հավասար է 150։ Աջ կողմի վանդակում գրում ենք 150։ 150-ից հանած 125 հավասար է 25, 125-ի կողքի վանդակում գրում ենք 25, 100-ից հանած 25 հավասար է 75, կողքի վանդակում գրում ենք 75, 150-ից հանում ենք 75 և ստանում ենք 75, վերջին վանդակում գրում ենք 75։ Բ տարբերակում 500-ից հանում ենք 250, ստանում ենք 250, գրում ենք 250-ի կողքի վանդակում, 250-ից հանում ենք 120, ստանում ենք 130, գրում ենք 120-ի կողքի վանդակում, 250-ից հանում ենք 130, ստանում ենք 120, գրում ենք 130-ի կողքի վանդակում, 120-ից հանում ենք 40, ստանում ենք 80, գրում ենք 40-ի կողքի վանդակում, 130-ից հանում ենք 80, ստանում ենք 50, գրում ենք կողքի վանդակում, 120-ից հանում ենք 80, 120-ից հանում ենք 50, ստանում ենք 70, գրում ենք վերջին վանդակում։ Վարժություն 733, գծիր և լրացրու ազատ վանդակները։ Ա տարբերակում 49-ից հանում ենք 38, ստանում ենք 11, գրում ենք կողքի վանդակում, 38-ից հանում ենք 32, ստանում ենք 6, գրում ենք կողքի դատարկ վանդակում, 11-ից հանում ենք 6, ստանում 5, գրում ենք վերջին դատարկ վանդակում։ Բ տարբերակում 78-ից հանում ենք 47, ստանում ենք 31, գրում ենք կողքի վանդակում, 47-ից հանում ենք 25, ստանում ենք 22, գրում ենք կողքի վանդակում, 31-ից հանում ենք 22, ստանում ենք 19, պատասխանը գրում ենք կողքի դատարկ վանդակում, ստանում ենք 9, պատասխանը գրում ենք կողքի դատարկ վանդակում։ Գ տարբերակում 96-ից հանում ենք 54, ստանում ենք 42, գրում ենք 54-ի կողքի վանդակում, 54-ից հանում ենք 24, ստանում ենք 30, գրում ենք 24-ի կողքի դատարկ վանդակում, ապա 42-ից հանում ենք 20 և ստանում ենք 22, գրում ենք վերջին դատարկ վանդակում։ Վարժություն 734, կազմիր հավասարություններ ըստ գծապատկերի, 435-ին գումարած 55-ը հավասար է 490, 490-ից հանած 55-ը հավասար է 435, 654-ից հանած 46-ը հավասար է
612-ին գումարած 46-ը հավասար է 654։ Վարժություն 735, աղյուսյակը լրացնելու համար կազմիր հավասարություններ։ Նախ կկատարենք առաջին սյունակի, ապա երկրորդ և վերջում երրորդ սյունակի հավասարությունները։ Երանգյունում գումարած 40-ի հանած շրջան, 68-ին գումարած 8 հանած 2, 36-ին գումարած 6 հանած 2, 44-ին գումարած 2 հանած 2։ Երկրորդ սյունակում, երանգյունում գումարած 40-ի բազմապատկած շրջանակով, 68-ին գումարած 8 անգամ 2, 36-ին գումարած 6 անգամ 2, 44-ին գումարած 2 անգամ 2։ Հիշում ենք, գործողությունները կատարելիս նախ կատարում ենք բազմապատկման, հետո գումարման գործողությունը։ Եվ վերջին սյունակում երանգյունում գումարած 40-ին բաժանած շրջանակի, 68-ին գումարած 8-ը բաժանած 2-ի, 36-ին գումարած 6-ը բաժանած 2-ի, 44-ին գումարած 2-ը բաժանած 2-ի։ Երրորդ սյունակի գործողությունները կատարելիս նախ կկատարեք բաժանման, ապա գումարման գործողությունները։ Վարժություն 736։ Օգտվելով նկարում բերված տվյալներից հաշվի յուրաքանչյուր ափսեի մեջ եղած բանջարեղենների զանգվածը։ Առաջին ափսեում ունենք 2 գազար, 2 լոլիկ, 1 սմբուկ և 1 բիբար։ Կատարելու ենք 2 անգամ 150, գումարած 2 անգամ 180, գումարած 120, գումարած 100 գործողությունը։ Երկրորդ ափսեում ունենք 2 գազար, 1 լոլիկ, 2 բիբար և 1 սմբուկ։ Կատարելու ենք 2 անգամ 150, գումարած 180, գումարած 120, գումարած 2 անգամ 100։ Երրորդ ափսեում ունենք 2 գազար, 2 բիբար, 2 սմբուկ և 1 լոլիկ։ Կատարելու ենք 2 անգամ 150, գումարած 2 անգամ 120, գումարած 2 անգամ 100, գումարած 180 գործողությունը։ Վարժություն 737։ Օգտվելով գնացուցակից հաշվիր, թե որքան դրամ պետք է վճարել հավաքածուներից յուրաքանչյուրի համար։ Առաջին հավաքածուում ունենք 5 ձողիկ, դրանցից յուրաքանչյուրն արժե 20 դրամ, հետևաբար կատարելու ենք 5 անգամ 20 գործողությունը։ Երկրորդ հավաքածուում ունենք 3 փուչիկ, 1 փուչիկն արժե 30 դրամ, հետևաբար կատարելու ենք 3 անգամ 30 գործողությունը։ Երրորդ հավաքածուում ունենք 12 հատ օղաբլիթ, կատարելու ենք 12 անգամ 10 գործողությունը։ Չորրորդ հավաքածուում ունենք 4 մատիտ, մատիտն արժե 40 դրամ, կատարելու ենք 4 անգամ 40 գործողությունը։ Հինգերորդ հավաքածուում ունենք 9 ձու, ձուն արժե 50 դրամ, կատարելու ենք 9 անգամ 50 գործողությունը։ Վարժություն 738։ Արամը ծանրամարտի մրցույթին առաջին մոտեցմամբ բարձրացրեց 25 կիլոգրամ ծանրություն, իսկ երկրորդ մոտեցմամբ 8 կիլոգրամով ավելի, ընդամենը որքան ծանրություն բարձրացրեց նա։ Նախ պարզելու ենք, թե երկրորդ մոտեցմամբ որքան բարձրացրեց, դրա համար կատարելու ենք 25-ին գումարած 8 գործողությունը, ստանալու ենք 32։ Ապա 25-ին գումարելու ենք 32, որպեսզի իմանանք, թե ընդհանուր որքան ծանրություն բարձրացրեց նա։ Բ տարբերակը։ Աշոտը առաջին մոտեցմամբ բարձրացրեց 28 կիլոգրամ ծանրություն, իսկ երկրորդ մոտեցմամբ 6 կիլոգրամով պակաս, ընդհանրը որքան ծանրություն բարձրացրեց նա։ Դարձյալ պարզելու ենք երկրորդ մոտեցման ծանրության քանակը։ 28-ից հանելու ենք 6, ստանալու ենք 22, և երկրորդ գործողությամբ կատարելու ենք 28-ին գումարած 22 գործողությունը։ Վարժություն 739։
Երկու թվերի գումարը 45 է, թվերից մեկը 27-ն է, որն է մյուս թիվը։ Քանի որ գումարը 45-ն է, իսկ գումարելիներից մեկը 27-ը, նշանակում է գտնելու ենք երկրորդ անհայտ գումարելին։ Իսկ դա գտնելու համար գումարից պետք է հանենք հայտնի գումարելին։ Նշանակում է կատարելու ենք 45-ից հանած 27 գործողությունը։ Բ տարբերակում երկու թվերի տարբերությունը 37 է, թվերից մեկը 45-ն է, որն է մյուս թիվը։ Խնդիրը ունի երկու լուծում. Եթե գտնելու ենք նվազելին, կատարելու ենք գումարման գործողություն 37-ին գումարած 45. Իսկ եթե գտնելու ենք հանելին, կատարելու ենք 45-ից հանած 37 գործողությունը։ Վարժություն 740. Ջրավազանի լայնությունը 3 մետր է, իսկ երկարությունը 7 անգամ ավելի։ Որքան է այդ ջրավազանի երկարությունը։ Կատարելու ենք 3 անգամ 7 գործողությունը։ Վարժություն 741. Պարկերից մեկում կա 350 գրամ եգիպտացորենի ձողիկ, իսկ մյուսում 120 գրամով պակաս, որքան ձողիկ կա երկու պարկերում միասին։ Նախ կպարզենք երկրորդ պարկի ձողիկի կշիրը։ Դրա համար կկատարենք 350-ից հանած 120 գործողությունը, կստանանք 230, ապա 350-ին կգումարենք 230։ Վարժություն 742. Պարկերից մեկում կա 240 գրամ շաքարավազ, իսկ մյուսում 180 գրամով ավելի, որքան շաքարավազ կա երկու պարկերում միասին։ Դարձյալ կգտնենք երկրորդ պարկի շաքարավազի քանակը։ 240-ին կգումարենք 180, կստանանք 420, ապա 420-ին կգումարենք 240։ Վարժություն 743, եռանկյան մի կողմը 7 սանտիմետր է, երկրորդը 4 անգամ մեծ է այդ կողմից, երրորդ կողմը հավասար է երկրորդին, հաշվիր այդ եռանկյան պարագիծը։ Նախ կգտնենք երկրորդ կողմը, կկատարենք 4 անգամ 7 գործողությունը, կստանանք 28։ Եռանկյան երկրորդ կողմը 28 սանտիմետր է, իսկ երրորդը հավասար է երկրորդին, նշանակում է երրորդը նույնպես 28 սանտիմետր է։ Իսկ պարագիծը հաշվելու համար մենք պետք է գումարենք բոլոր 3 կողմերի երկարությունները։ Կկատարենք 7-ին գումարած 28, գումարած 28 գործողությունը։ Վարժություն 744. Եռանկյան մի կողմը 28 սանտիմետր է, երկրորդը 4 սանտիմետրով փոքր է այդ կողմից, երրորդ կողմը հավասար է երկրորդին, հաշվիր այդ եռանկյան պարագիծը։ Դարձյալ կփորձենք գտնել երկրորդ կողմը, դրա համար կկատարենք 28-ից հանած 4 գործողությունը, կստանանք 24։ Երկրորդ կողմը 24 սանտիմետր է, իսկ երրորդը հավասար է երկրորդին, նշանակում է դա նույնպես 24 սանտիմետր է։ Պարագիծը հաշվելու համար կկատարենք 28-ին գումարած 24, գումարած 24 գործողությունը։ Վարժություն 745. Հայրիկը 36 տարեկան է, Լալան 6 անգամ փոքր է հայրիկից, եղբայրը 5 տարով մեծ է Լալայից, քանի տարեկան է եղբայրը։ Նախ կգտնենք Լալայի տարիքը, 36-ը կբաժանենք 6-ի, կստանանք 6, ապա 6-ին կգումարենք 5 և կստանանք 11, եղբայրը 11 տարեկան է։ Վարժություն 746. Մայրիկը 32 տարեկան է, Կարենը 4 անգամ փոքր է մայրիկից, քույրիկը 4 տարով փոքր է Կարենից, քանի տարեկան է քույրիկը։ Դարձյալ նախ կգտնենք Կարենի տարիքը, 32-ը կբաժանենք 4-ի, կստանանք 8, Կարենը 8 տարեկան է, քույրիկի տարիքը գտնելու համար 8-ին կգումարենք 4, քույրիկի տարիքը գտնելու համար 8-ից կհանենք 4։ Վարժություն 747. Արայի մտապահած թիվը 8-ի 7-ապատիկն է, Սոնայի մտապահած թիվը 8-ի 4-ապատիկն է։ Հաշվիր այդ թվերի գումարն ու տարբերությունը։
Եկեք նախ գտնենք այդ թվերը։ Արայի մտապահած թիվը գտնելու համար պետք է կատարենք 8 անգամ 7 գործողությունը։ Կստանանք 56։ Սոնայի մտապահած թիվը գտնելու համար պետք է կատարենք 8 անգամ 4 գործողությունը։ Կստանանք 32։ Գումարը գտնելու համար կկատարենք 32-ին գումարած 56 գործողությունը։ Իսկ տարբերությունը գտնելու համար 56-ից հանած 32 գործողությունը։ Վարժություն 748։ Արամի մտապահած թիվը 9-ի քառապատիկն է։ Աննայի մտապահած թիվը 9-ի եռապատիկն է։ Հաշվիր այդ թվերի գումարն ու տարբերությունը։ Նախ կգտնենք Արամի մտապահած թիվը։ 9 անգամ 4 կստանանք 36։ Ապա Աննայի մտապահած թիվը 9 անգամ 3 կստանանք 27։ Այդ թվերի գումարը գտնելու համար կկատարենք 36-ին գումարած 24 գործողությունը, իսկ տարբերությունը գտնելու համար 36-ից հանած 27 գործողությունը։ Այդ թվերի գումարը գտնելու համար կկատարենք 36-ին գումարած 27 գործողությունը, իսկ տարբերությունը գտնելու համար 36-ից հանած 27 գործողությունը։